Պարս պատկերը շատ հստակ է, հստակ պատկեր կա մեր աչքերի առջև, եթե մենք այս ընթացքը չկասեցնենք, չկանգնեցնենք, պատճառը չվերացնենք ավելի ճիշտ, այս ընթացքը գնալու է մինչև վերջ, այսօր տեսել եք տեսանյութը, չէ, բոլորը տելի, Ալիևը ինչ երաժշտություն դրած էր Արցախով ման գալիս, տեսել եք, ինչ եք տեսել, ծաղրանք, ես ես ամբողջ պատգամավորական թիմին եմ ասում, կառավարության անդամներին եմ ասում, այդ փորձագետ կոչվածներին եմ ասում, ծախու գրչակներին եմ ասում, բոլորին, ես ֆեյք, մեյք, ինչ կա չկակ, գոնե մի բառ ասեք այդ մարդում, ձեզ չի ծաղրում մենակ, բոլորիսը ծաղրում, դժբախտաբար բոլորիս պատկերը դու ես և դուք եք, մարդը մեքենայի մեջ Նոլդ ու Փաշինյան դրած երգը, քո սիրելի Ալիևը, ձեր սիրելի Ալիևը, դրած այդ երգը Արցախով պտտվում է, մի բառ ասեք, տղամարդ չեք, տղամարդ չեք դուք, համբերեք, համբերեք, հազիվ ազ հարձակվում եք այս ժողովրդի վրա, ատամները սրած ձեր, ամենավերջին աստիճանով փորձելով ինքնադրսևորվել, դե խոսեք, մարդեք խոսեք, արձագանքեք, մի կողմից ծաղրում է ձեզ, մի կողմից ստիպում, որպեսի ձեր հայրենիքը զիջեք, կտոր առ կտոր, տարածք առ տարածք, խոսեք, այսօր ամսի քանիսն է, 18-ը, չէ, ամեն օր հարցնելու եմ, խոսել եք թե չէ, լեզուները դուրս չի գալիս ձեր բներից, բերանների, հազիվ կանգնեք բաների առջև, այս տեսախցիկների առջև, տարբեր ձև բռնեք, ոչ բռնեք, և սկսեք այս ժողովրդին ու մեզ բոլորիս ամենավերջի պիտակները փակցնել, դե խոսեք հիմա, հրապարակային էլ ասում եմ, ԿՊԱ-ական պատգամավորներ երեք ասեցին ցանկություն են հայտնել, կապվեք մեր համապատասխան մարդկանց հետ, ճանաչում եք բոլորին էլ, կապվեք իրենց հետ, ժամադրություն վերցրեք, եկեք հանդիպեք, խոսենք, բայց պայմանով, որ նաև այդ ստի հերկման որևէ տեքստ բերեք, և նաև Ալիևին մեր թշնամու այս ծաղրանքներին պատասխանող տեքստ բերեք, դուք այնքան եք ստորացել, այնքան և մեզ էլ բոլորիս ձեզ էլ ստորացրել, որ ուղղակի տեղ չմի մնացել, ոչ մի բանի տեղ, սեփական ժողովրդի վրա հոխորտացող, այն էլ էկրանների հետևից հոխորտացող, ասեմ ձեզ, էկրանների հետևից հոխորտացող, տեսք բռնած, բայց հակառակորդի, որ հենց իրենցը ծաղրում է, ոչ մի բառ ծպտուն անգամ չեն անում, մի երկու օր հետո խորհրդարանական նիստերն են, տեսնեմ այդ ամբիոնից կասեք մի բառ, ռիսկներդ կների մի բառ ասեք, հիմիկվանից ասում, երեք օր ունեք պատրաստվելու, գնացեք տեքստեր պատրաստեք, խոսեք, եթե չասեցիք, ուրեմն վախկոտների վախկոտն եք դուք, ստախոսների ստախոսն եք, ու դուք իրավունք չունեք որևէ ձևով այս ժողովրդին ներկայացնել, պարզապես ձեր դեմքը մեր դեմքը չի,